1, 2, 3։ Եթե չորրորդ անգամ նույն մեքենան հայտնվի Գյումրիի փողոցների փոսերում, ապա վարորդը կունենա ֆինանսական լուրջ խնդիրներ։ Հայաստանի երկրորդ խոշոր քաղաքը Գյումրին իր գեղեցիկ ու տեսարժան վայրերից զատ ունի նաև բազում խնդիրներ, որոնք դարձել են գյումրեցիների համար պատուհաս։ Դրանցից մեկն էլ Գյումրիի փողոցներում առաջացած փոսերն են, որոնք գյումրեցիների, մանավանդ վարորդների համար անլուծելի խնդիրներ են թվում։ Բավական է մի փոքր շեղվել կենտրոնական փողոցներից ու կհայտնվես ավերակներում։ Հնի վրա արված նոր ասֆալտը անձրևների և ձյան հետևանքով մի քանի ամսում մաշվել է ու առաջացրել էլ ավելի խոր փոսեր։ 2018 թվականից հետո քաղաքում երկրորդ թիմ ընտրությունն է կազմակերպվում։ Այս տարիներին բոլոր թեկնածուները խոստացել են լուծել փոսերի խնդիրը, բայց փլավքամիջ հիշեցնող փողոցներում ոչինչ չի փոխվել։